նախգրած է եկել, որ լինեմ իր ընկերոջ հետ։ Զաստավիտով փակել ամի տան մեջ, իմ շորերը հանելա, դուրս սենց փակում, ասում եմ դեմտին է։ Ու իր ընկեր ինձ բռնաբարել։ Ես ամաչում եմ քո փոխարեն։ Նույն տիպի ինքը ինձ ասենք ասեց, ես եմ փոյտանելու, մեր կացեց ու ասեն ծեծելով բռնի ուժով ինձ բռնաբարեց իր ամենամոտ ընկերը։ Խնդրում եմ բոլոր երիտասարդներին, ուրիշի աղջիկներին մի ալանդակեք։ Մամ, հողոյից եմ հողի։ Ես մեղ չեմ, խղճա ես կամ վերախուտ ես եմ, մամա ես կան ինձի խղճա։ Օշխին ջան, ես շատ վատն եմ, բռի եմ, չոբան եմ, բայց ահավոր ես։ Տղամարդուս քայլերը դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։